Zume masel vor yes yertvelem hakani vor tesnum em inch gerker en gervum hanragitaraner sus ban hanragitaren en gnum yefor masaksin chen harsnum asum en gidek inch ka et nu zamanak vaginaka minskis kartsese karabil e berel nran harsnum te getashun marknashun krivo vonts egav dremor avagvas bi patker e statsum vosh mek chi manum ughakeren ov vorteg e karvel ov inch yarel yegel rusakan banak yegel chi yegel es kasem yegel rusakan banak 90 թվականի սեպտեմբերին մենք գնացինք մարտնաշեն գետաշեն, տեղակայվեցինք մարտնաշենում եւ 7 տարի պաշտպանում էին գյուղը, կենացում ա ու կռվել ենք տարես, ազերները գալիս էին, քոթակում էին, ճարապալ էին դնում, միջից էսան բանդուշի գալիս, ապրիլի 19-ին 91 թվականի ռուսական բանակը տեխնիկայով հարձակվեց մարտնաշենի վրա, նրանք կարծում էին շատ հեշտ կվերցնեին, ես լավ հիշում եմ այդ ռուս զինվորների սարսափած աչքերը, մենք սկսինք կռվել մարտնաշենի համար, բնական ռուսները զոհ տվեցին, զրահամեքենան խփեցինք, զրահամեքենանը չէին տալիս ռուսներին հետ աղաչանք, պաղատանք, միջով այն կողմ, միջով ես վիրավորվեցի այդ կրվի ժամանակ, երկու տեղից վիրավորվեցի և ասենք եկա Հայաստան բուժվելու, մենք այդ ժամանակ կռվում էր Գանջեիսկի գունն էր կռվում, սովետական զորքեր էին, ասում էր ժամանակ, բայց հեսի 91 թվականի ապրիլի 19-ին կար խորհրդային զորքեր, թե չկար, երկրորդ անգամ մեր ընդհարվել բախվեցիք ռուսների հետ, երբ որ Շահեմ Մեղրյանի խնդրանքով ես մի դասակ մարդ ուղարկեցի Արաբոյից Շահումյանը պաշտպանելու, ծաղաները կրվելով ժողովին օգնելով դուս եկան, նորից մեզ Արաբոն տեղափոխեցին Մարտակերտ, ձեփարդին անգելեր Թալիշը, անգելեր Չայլուն, Մադաղիզը, Լենարխը և մի օր մենք փորձեցինք հակահարձակման անցնել, ես երկու բառով եմ դա ուզում պատմել, հակահարձակման անցնել և այդ ժամանակ ինչ-որ երևի մեր մոտից ուտեշկա էր եղել, թե ինչ, հայ մեր մի վաշտին, թվով մոտ 80 մարդ դիմավորեց այժմս գեներալ Շամանովի դեսանտային զորքերը, որտեղ մենք 80 զոհ տվեցինք, որից 21-ը Արաբոյից, կենացում ա ու կռիվ էր բնական է, և 8,000-9,000 այդ մարդու մեջ երևի մոտ մի 1,000-1,500-ը ռուսական զորքերի էին կանոնավոր բանակի թրծված Աղբանստանում գեներալներ, ինչ եմ ուզում ասեմ, այնպիսի թուրին կարծիք ենք մենք ստեղծել, որ կարծես թե հայ ժողովրդի համար կռվել է ռուսը, մեզ երբեք ռուսները չեն պաշտպանել, երբեք եթե մենք զինամթեր ենք ստացել Ռուսաստանից, դա այս ռեգիոնում բալանսը պահելու համար է եղել, որտեղ հեռահար քաղաքականություն են վարել ռուսները, Ադրբեջանին զենք են վաճառում, մենք զենք են, մեզ զենք են տալիս, ինչի, բալանսը պահելու համար, նրանք հեռահար նպատակներ ունեն, Ռուսաստանը դիրժավա է, բնական է, այդրանով նա ուզում է ինչ-որ օգտագործել այստեղի ռեգիոնի ուժերը իր նպատակների համար, իսկ ես ամբողջ ժողովրդին ես ձեզ ասում եմ, որտեղ չի եղել ռուսական գործոնը, որտեղ ռուսները մեր դեմ չեն կռվել, մենք շատ հեշտ հանգիստ հաղթանակին տարել ադրբեջանցիների նկատմամբ, թեկուզ նրանք միշտ մեզանից 3 անգամ շատ են եղել, տեղ է եղել 4-5 անգամ, Մարտակերտում մեր դեմ կանգնած էր 8-9,000 ադրբեջանցի, որից մենք ունենք 1,300-1,400 կամավորներ տարբեր ջոկատներից, որոնք իրենց լավ չէին հասկանում. Ամեն դեպքում այս ամբողջը բերում է նրան, նորից բերում է նրան, որ մենք հայերով մենք մի բան լավ գիտակցենք, որ ոչ մի տերությանը, գերտերությանը, ոչ մի զորքի մենք իրավունք չունենք հավատալու, մեզ անընդհատ դարեր շարունակ խաբել են, սա օգնելու է, այս հոդվածով մեր հարցը լուծվելու է, մենք միայն և միայն պետք է ապավենենք մեր ուժերին, քանզի ոչ մեկ մեր տունը չի պաշտպանելու, բացի մեզանից։